Ազատ լուրերը շարունակում է աշխատանքը, ես Արա Աբրահամյանն եմ բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում է ստորագրել Հայաստանի ու Ադրբեջանի հանրապետությունների միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողով ստեղծելու մասին։ Հանձնաժողովի նախագահը նշանակվել փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էլ անդրադարձել է Հայաստանի ու Ադրբեջանի միջև հաղորդակցության ուղիների բացման խնդիրներին, պատասխանելով Արմենպրեսի հարցերին։ Ինչպես հայտնի է, Բրյուսելում կայացած Սիրակոմ հանդիպումից հետո Եվրամիության խորհրդի նախագահի տարածած հայտարարության մեջ նշված է, որ կողմերը սկզբունքային համաձայնության են եկել Ադրբեջանի և Նախիջևանի միջև Հայաստանի տարածքով և Հայաստանի տարբեր մասերի միջև Ադրբեջանի տարածքով հաղորդակցության կառավարման հարցերի վերաբերյալ։ Պարզաբանելով հայտարարության այս հատվածը, Գրիգորյանը նշել է, թե խոսքը այն մասին է, որ օրինակ Հայաստանի քաղաքացիների և բեռների համար երասխից Նախիջևանի տարածքով հնարավոր լինի հասնել Մեղրի և հակառակողությամբ այն նույն սկզբունքների շրջանակում, ինչ Ադրբեջանի քաղաքացիները և բեռները հորադիզից Հայաստանի տարածքով կարող են հասնել Նախիջևան։ Իսկ այն հարցին, թե Հայաստանի մի տարածքից մյուսը տեղափոխվելու համար ինչու պիտի օգտագործվի Նախիջևանի տարածքը, Գրիգորյանն ասել է, թե դա կարող է տեղի ունենալ այն պատճառով, որ Հայաստանի հյուսիսը հարավին կապող երկաթուղին անցնում է Նախիջևանով և հետո քննարկվող թեման տարածաշրջանի բոլոր կոմունիկացիաների բացման մասին է։ Դիմադրության շարժման անդամները վաղ առավոտից շրջափակել են Հայաստանի արտաքին գործերի նախարարության շենքը։ Շարժման անդամները Ֆրանսիայի հրապարակից երթով հասել են ԱԳՆ շենքի մոտ, որտեղ Հոյդա անդամ Իշխան Սաղաթելյանը կոչարել փակել արտգործնախարարության բոլոր մուտքերը։ Սաղաթելյանի կոչից հետո ցուցարարները հրելով ոստիկանական պատը կարողացել են մտնել շենքի բակ։ Իրավիճակը ԱԳՆ-ի շենքի մոտ մի պահ լարվել է, ցուցարարները շարունակել են շրջափակված պահել շենքը, այնուհետև դիմադրության շարժման անդամները բացել են Հայաստանի արտաքին գործերի նախարարության մուտքերը և երթով շարժվել են դեպի Ֆրանսիայի հրապարակ։ Այլ թեմաների մասին ազգային ժողովում մեկնարկել է հերթական լիագումար նիստը, որի օրակարգում ընդգրկված է 23 հարց։ Ազգային ժողովը նախ քննարկեց քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավորների ներկայացրած զանգվածային լրատվության մասին օրենքում փոփոխություն կատարելու նախագիծը, ըստ որի պետական մարմնի կողմից սեփական նախաձեռնությամբ լրագրողի հավատարմագրումը կարող է դադարեցվել։ Պատգամավոր Արթուր Հովանիսյանն էլ պարզաբանեց, որ լրագրողի կողմից պետական կառույցի աշխատակարգի խախտման վերաբերյալ պետական կառույցի աշխատակազմը տեղեկացնելու է տվյալ լրատվական գործունեությունը իրականացնողին, և եթե դրանից հետո մեկ տարվա ընթացքում ևս մեկ անգամ կրկնվի խախտումը և լրատվական գործունեությունը իրականացնողը չդադարեցնի տվյալ լրագրողի հավատարմագրումը լրագրողին փոխելու հնարավորությամբ, ապա այդ դեպքում աշխատանքային բնականոն միջավայրը վերականգնելու համար պետական մարմինը կդադարեցնի այդ լրագրողի հավատարմագրումը։ Ըստ էության մենք աշխատանքային միջավայրում հանդիպում ենք բազմաթիվ իրավիճակների, երբ ցավոք այո, հնչում են ընդհանուր վիրավորական սպառնալիք պարունակող տեքստեր, ընդհանուր վերաբերող պատգամավորներին, բոլոր ճեպազրույցների ընթացքում մենք տեսնում ենք ամենատարբեր խախտումները, որոնք խաթարում են ոչ միայն հենց այդ բուն ճեպազրույցի ընթացքը, այլև բնականոն աշխատանքը, թե շենքում, թե նաև իրենց գործընկերների, բայց դեռ բարձրացրած հարցը գլոբալ հարց է, այո, որովհետև կարող է մի ողջ լրագրողական համայնքից մի քանի լրագրողի պատճառով այո ստվերվեն այլ բարեխիղճ լրագրողներ, և այդպես էլ կա, մենք ունենք բազմաթիվ բարեխիղճ լրագրողներ մեր երկրում, և ցավոք այո կան մի քանի լրատվամիջոցներ, որոնք կազմակերպված կերպով փորձում են փչացնել ամեն ինչ, ինչպես որ կան քաղաքական օրինակ ուժեր, որոնք կազմակերպված կերպով փորձում են փչացնել ամեն ինչ, օրինակ մեր ընդդիմադիրների պատճառով էլ ազգային ժողովի վարկանիշն է ընկնում, սա նույն պատմությունն է, իմ կարծիքով։ Նշենք, որ խորհրդարանը երկրորդ ընթերցմամբ կքննարկի նաև կառավարության ներկայացրած և պատգամավորական օրենսդրական նախաձեռնությունները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում քննարկվել է պետական միջնաժամկետ ծախսերի ծրագրի նախագիծը, քննարկմանը մասնակցել են կառավարության անդամներ և պատգամավորներ։ Վարչապետի աշխատակազմից հայտնեցին, որ ավելի ուշ քննարկման մանրամասների վերաբերյալ հաղորդագրություն կլինի։ Հայաստանի նախագահ Վագն Խաչատուրյանը Դավոսում մեկնարկած համաշխարհային տնտեսական համաժողովի շրջանակում հանդիպում է ունեցել Լատվիայի նախագահ Էգիլս Լևիցի հետ։ Երկուստեք բարձր է գնահատվել հայ-լատվիական քաղաքական երկխոսությունը և միջպետական հարաբերությունների դինամիկան, ընդգծվել է այն ավելի հարստացնելու և զարգացնելու անհրաժեշտությունը։ Հանդիպմանը քննարկվել են տարածաշրջանում տևական և կայուն խաղաղության հաստատման հեռանկարները և Եվրոպական Միության հետ համատեղ ջանքերի գործադրում նայտողությամբ։ Երկու երկրների նախագահները խոսել են նաև միջազգային անվտանգության, արդիական խնդիրների և մարտահրավերների վերաբերյալ։
Շարունակվում է 44 օրյա պատերազմի ընթացքում զինված ուժերի բարձրաստիճան պաշտոնատար անձանց կողմից առերևույթ հանցավոր առարկներ կատարելու վերաբերյալ գործելի քննությունը։ Պարզվել է, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ ԱՄՆ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի մարտական կարգադրությամբ պաշտպանության հարավային ուղությամբ նշանակված է եղել զորախմբի հրամանատարի պաշտոնում, որը 2020 թվականի հոկտեմբերի 21-ին ժամը 8-ի սահմաններում տեղեկություն ստանալով Հայաստանի պաշտպանության նախարարության զորամասի հրամանատար ԱԱ-ի խմբի Կովսական քաղաքի սկզնամասում շրջափակման մեջ հայտնվելու մասին, որպես հրամանատար եւ մարտական խնդրի կատարման անմիջական պատասխանատու, չի կազմակերպել դեպքի կազմով հետախուզական դարանակայլումը, որը հնարավորություն կտար հայտնաբերել հակառակորդի շարժման հավանական ուղիները եւ դիպուկ կրակով ոչնչացնել դիվերսիոն հետախուզական խմբին։ Հրաժարվելով ԱԱ-ի ղեկավարած խմբի անդամներին օգնության շտապել, նա ենթակա անձնակազմին տվել է նահանջարան։ Ի հետևանք հակառակորդի հետ անհավասար մարտի պայմաններում շրջափակման մեջ հայտնված ԱԱ-ի ղեկավարած 62 հոգանոց խմբի 40 զինծառայողներից 4-ը գերեվարվել են, 12-ը սպանվել, իսկ մնացած 23 զինծառայողները եւ ավտոբուսի 1/4-ի գտնվելու վայրը անհայտ է։ Հսկող դատախազը հաստատել է մեղադրական եզրակացությունը եւ քրեական գործի հետ ուղարկել Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարան ըստ էության քննելու համար։ Այլ թեմաներ. Ասիական զարգացման բանկի եւ ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի ներկայացուցիչներն այցելել են հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի տրանշ 3-ի Թալին լանջիկ հատված, որը վերակառուցվում է ասիական զարգացման բանկի եւ կառավարության ֆինանսավորմամբ։ Նշենք, որ այս տարի 5 կիլոմետր երկարությամբ տարածքում տեղադրվել է ասֆալտաբետոնե ծածկի առաջին շերտը 8 սանտիմետր հաստությամբ։ Ասիական զարգացման բանկի եւ ճանապարհային դեպարտամենտի ներկայացուցիչները հանդիպել են շինարարների, շինաշխատանքների տեխնիկական հսկողություն իրականացնող թիմի հետ եւ քննարկել աշխատանքային հարցեր։ Հայաստանում պարտադիր կրթությունից դուրս մնացած երեխաներին կրթական համակարգ ներառելու խնդիրը լուծելու եւ այն կանխարգելելու նպատակով կառավարությունը վերանայում է անակրթության մասին օրենքը, մշակում նախադպրոցական ներառական կրթության նոր ծրագրեր։ Կրթության իրավունք բոլորի համար արշավը եւս կրթությունից դուրս մնացած երեխաների ծնողների հետ իրականացնում է հանդիպում քննարկումներ խնդիրը լուծելու համար։ Կրթության իրավունք բոլորի համար։ Հայաստանում կրթությունը պետք է հասանելի լինի բոլորին, անկախ կարգավիճակից, զարգացման առանձնահատկություններից։ 2021-2022 թվականների ուսումնական տարվա տվյալներով կրթության առանձնահատուկ կարիք ունեցող 8000-ից ավելի երեխաներ սովորում են հանրակրթական դպրոցներում, սակայն շատերն էլ զրկված են այդ իրավունքից։ Պատճառներն ու խնդիրները շատ են, սկսած հոգեբանականից մինչև տեխնիկական։ Մենք շատ ծնողներ ունենք, ովքեր երեխաներին փակ են պահում, այսինքն կա խնդրով երեխա ու ծնողը կամ վախենում է բարձրաձայնի կամ միգուցե ինֆորմացիայի պակասի պատճառով չի բարձրաձայնում երեխայի խնդիրը եւ դա բնականաբար վատը անդրադառնում երեխայի վրա, ինչու որտեվ երեխան մնում է կղզիացած իր փոքրիկ աշխարհի մեջ։ 2021 թվականի հունիսի 1-ից նախաձեռնություն հանուն կրթական եւ սոցիալ իրավական ներառման հասարակական կազմակերպությունն իրականացնում է կրթության իրավունք բոլորի համար արշավը։ Մեկ տարվա ընթացքում կատարված ուսումնասիրությունների ընթացքում պարզվել է, որ ոչ միայն խնդիրներ ունեցող երեխաներն են զրկվում լիարժեք կրթություն ստանալու իրավունքից, այլև ծանր սոցիալ-տնտեսական խնդիրներ ունեցողները։ Այն խնդիրները, որ այս ընթացքում դիտարկել ենք եւ աջակցել ենք ընտանիքներին, հիմնականում հաշմանդամությունն է, երբ որ հաշմանդամության հետ կապված կամ զարգացման առանձնահատկության հետ կապված ծնողները որոշակի սահմանափակվում են ախտորոշմամբ եւ կարծում են, որ դպրոցը չի կարող ակադեմիական առումով գիտելիքներ փոխանցի եւ փոխարենը գերադասում են հատուկ միջավայրում մասնագիտացված վերականգնողական ծառայություններ ստանալ։ Եթե երեխան օրինակ ունի հենաշարժողական խնդիր, ապա դպրոցում հաճախ դժվարանում է ինտեգրվել կրթական համակարգում։ Արդյունքում գալիս է մի փուլ, որ նա ակամայից դուրս է մնում դպրոցից։ Այս երևույթը հատկապես ավելի շատ է արտահայտված ավագ դպրոցներում։ Բանն այն է, որ տարական դասարաններում երեխաներն ավելի հեշտ են սոցիալիզացվում, իսկ դեռահասության շրջանում բախվում են մյուսներից տարբերվելու խնդրին։ Բացի այդ, ուսումնական ծրագրերն են բարդանում։ Կարողանան ինտեգրվել հասարակության, այսինքն կարողանան աշխատել, կարողանան հասարակության մեջ լիարժեք ընդգրկվել։ Կրթության իրավունք բոլորի համար արշավի շրջանակներում կազմակերպվում է կլոր սեղան քննարկումներ երեխաների կրթությունից դուրս մնալու պատճառների, նրանց բացահայտման ուղիների, գործող կարգավորումների, կիրառելի գործիքակազմի, նաև երեխաներին կրթական համակարգում ընդգրկելու մեխանիզմների վերաբերյալ։ Այս տարվանից մենք սկսում ենք արդեն նախադպրոցական համընդհանուր ներառական կրթության ներդրման ծրագիրը, որը այս տարի իրականացվելու է Երևանում, Լոռու, Տավուշի եւ Սյունիքի մարզերում, եւ մենք շատ կարեւոր
ներդրում ենք նախադպրոցական ոլորտում ներառական կրթության ներդրումը, որովհետև սա կանխարգելիչ եւ վաղ միջամտության մի գործողություն է լինելու, որով մենք կարողանալու ենք կանխել արդեն հանրակրթության մեջ կրթությունից դուրս մնացող երեխաների քանակը կարողանալու ենք նվազեցնել։ Ներկայում կառավարության որոշմամբ կրթությունից դուրս մնացած երեխաների բացահայտման նպատակով էլեկտրոնային հարթակ է ստեղծվում, որի միջոցով այդ երեխաները նաև համապատասխան գերատեսչությունների գործակցության արդյունքում շատ արագ կվերականգնեն կրթություն ստանալու իրենց իրավունքը։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտարարել է, որ պատրաստ է հանդիպելու միայն Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ եւ միայն այն դեպքում, եթե իրենք քննարկեն հակամարտության դադարեցման հարցը։ Նա խոստովանել է, որ նման հանդիպման կազմակերպումը ավելի ու ավելի է բարդանում։ Ավելի վաղ Կրեմլի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովն էլ հայտնել էր, որ Մոսկվան չի հրաժարվում երկու երկրների ղեկավարների հանդիպումից, սակայն Ռուսաստանի եւ Ուկրաինայի բանակցողները պետք է համապատասխան փաստաթուղթ համաձայնեցնեն, որը վերջնական տեսքի կբերվի ամենաբարձր մակարդակով։ Միջազգային մյուս նորությունները տեսաշարժ Ուկրաինական դատարանը թույլ է տվել ձերբակալել երկրի նախկին նախագահ Վիկտոր Յանուկովիչին 2010 թվականին Ղրիմում Ռուսաստանի Դաշնության Սևծովյան նավատորմի տեղակայման մասին Խարկովյան համաձայնագրերը ստորագրելու համար։ Նոր իշխանությունները նրան մեղադրել են իշխանության չարաշահման, դավաճանության եւ 2014 թվականին զանգվածային ցույցերի մասնակիցների նկատմամբ բռնի հանցագործություններ կազմակերպելու մեջ։ Յանուկովիչը հերակա դատապարտվել է 13 տարվա ազատազրկման։ Քաղաքական գործիչը չի ընդունում իր մեղքը, փաստաբանները վերաքննիչ բողոք են ներկայացրել։ Եվրասիական տնտեսական միության ներսում մասնավորապես Ռուսաստանի եւ Ղազախստանի միջև տարաձայնություններ կան հացահատիկի ներմուծման եւ արտահանման հետ կապված հարցերում։ Ռուսաստանում այս տարի ռեկորդային բարձր բերք է սպասվում, բայց Մոսկվան վախենում է, որ ԵԱՏՄ անդամ երկրները հացահատիկի արտահանման քվոտաներ սահմանեն, ամրագրեն արտահանման ծավալները, ինչպես նաեւ մաքսատուրք սահմանեն։ Տոկիոյում պաշտոնական այցով գտնվող Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը եւ Ճապոնիայի վարչապետ Ֆումիո Կիսիդան հայտարարել են ճապոնական 3 օբյեկտներից բարձր հարստացված ուրանը Միացյալ Նահանգներին հաջողությամբ հանձնելու մասին։ Պայմանավորվածությունների շրջանակներում Ճապոնիան հնարավորություն է ստացել ինքնուրույն վերամշակել միջուկային վառելիքը եւ ուրանը հարստացնել իր տարածքում Մեծ Բրիտանիայում եւ Ֆրանսիայում։ Իրանի հարավարևմուտքում գտնվող Աբադան քաղաքում 10 հարկանի շենք է փլուզվել, որի հետևանքով զոհերի թիվը հասել է 3-ի, եւս 24 մարդ վիրավորվել է։ Ավելի վաղ հաղորդվում էր 1 զոհի եւ 21 վիրավորի մասին։ Տեղական իշխանությունների հրամանով տարհանվում են մոտակա բնակելի եւ կոմերցիոն շենքերը։ Նահանգապետարանը մտավախություն ունի, որ ավելի շատ զոհեր կամ վիրավորներ կան։ Միացյալ Թագավորության առողջապահության գործակալությունը խորհուրդ է տալիս մարդկանց, ովքեր սերտ շփում են ունեցել կապիկի ծաղիկով հիվանդների հետ, ինքնամեկուսացվել 21 օրով համաձայն գործակալության նորացված ուղեցույցի։ Ուղեցույցը, որը օրենսդրական պահանջ չէ, նաև խորհուրդ է տալիս կապիկի ծաղիկով վարակվելու վտանգի տակ գտնվողներին հեռու մնալ խոցելի մարդկանցից։ Տեսլայի գործադիր տնօրեն Իլոն Մասկը 1 օրում կորցրել է 10 միլիարդ դոլար, պատճառը նրան ուղված սեռական ոտնձգության մեղադրանքներն են։ Մայիսի 19-ին նրա կարողությունը կազմել է մոտ 212 միլիարդ դոլար։ Մեղադրանքները Մասկի կարողությունը նվազեցրել են մինչև 201 միլիարդ դոլար։ Այսպիսով, տարեսկզբից ձեռնարկատերն նախկատացել է ավելի քան 69 միլիարդ դոլարով։ Դա մասամբ պայմանավորված է նրանով, որ Տեսլայի բաժնետոմսերի գինը նվազել է։ Բաժնետոմսերի արժեքի անկում նարագացել է այն բանից հետո, երբ Մասկը հայտարարել է, որ կգնի Twitter-ը 44 միլիարդ դոլարով։ Այսքան այժմ մի համար կհանդիպենք։